Ոչ թե 20, այլ 30 տարուց ավելի է, իմ պաշտելի հայր, իմ սիրելի ազգ, որ սիրտս կրակ է ընկել, այրվում է, տոչորվում, գիշեր ցերեկ լացն ու սուկն իմ աչքերից, ախն ու վախն իմ լեզվից չի պակասում, այ իմ այրունակից բարեկամներ, որ միայն իմ միտքն ու փափագս ձեզ պատմեի և հետո հողը մտնեի, ամեն օր տեսնում էի իմ գերեզմանը, ամեն վայրկյան մավան հրեղեն սուրն էր գլխիս վերևում, ամեն րոպե ձեր վիշտն ու հոգսն իմ սիրտն այրում էր, մաշում, լսում էի ձեր քաղցր ձայնը, տեսնում ձեր գեղեցիկ դեմքը, գիտեի ձեր ազնիվ միտքը և կամքը, վայելում էի ձեր անգին սերն ու բարեկամությունը, մտածում էի ձեր կորցրած փառքի և մեծության, մեր այն առաջին հիանալի թագավորների, իշխանների գործի և կյանքի, մեր հայրենիքի, մեր սուրբ աշխարհի նախկին սքանչելիքների և հրաշագործությունների, մեր ընտիր ազգի աննման բնավորության ու գործած քաջությունների մասին: Մասիսը միշտ առաջիս էր կանգնած, որ մատնացույց էր անում, թե ինչ աշխարհի ծնունդ եմ ես: Մտքիս մեջ դրախտն էր կենդանի, որ երազում թե արթնվի, միշտ մեր երկրի անունն ու պատվականությունն էր իմ առջև բերում: Հայկը, Վարդանը, Տրդատը, Լուսավորիչը, նույնիսկ քնած ժամանակ ասում էին ինձ, որ ես իրենց որդին եմ: Եվրոպա թե Ասիա, ինձ անդադար ձայնում էին, թե Հայկի զավակն եմ ես, Նոյի թոռը, Էջմիածնի որդին, դրախտի բնակիչը: Դաշտում թե եկեղեցում, տանը թե դրսում, այն քարերն էլ էին ուզում, որ սիրտս տեղից պոկեն հանեն, որտեղ իմ ազգի ոտքը դիպել է և այսօր էլ դիպչում է, շատ անգամ թեկուզ մի հայի տեսնելիս ուզում էի իմ ունեցած հոգին ու շունչը նրան տամ: Բայց ահ, լեզուս փակ էր, աչքս թաց, բերանս փակված, սիրտս խոր, ձեռքս պակաս, լեզուս կարճ: Գանձ չունեի, որ ուզածս գործով ցույց տայի, անունս մեծ չէր, որ ասածս տեղ հասնի: Մեր գրքերն էլ կրաբար, մեր նոր լեզուն էլ անպատիվ, որ սրտիս փափագը խոսքով հայտնեի: Հրամայել չէի կարող, եթե խնդրեի, աղաչեի անգամ լեզուս մարդ չէր հասկանա, որովհետև ես էլ էի ուզում, որ ինձ վրա չծիծաղեն, չասեն կոպիտ է, հիմար, որ քերականություն, ճարտասանություն, տրամաբանություն չգիտի: Ես էլ էի ուզում, որ ասեն, օ այնպիսի խոր խրթին է կարողանում շարադրել, որ սատանան էլ միջից մի բառ անգամ չի կարող իմանալ, հասկանալ: Ես էլ էի ուզում ինձ ցույց տալ, որ ինձ վրա զարմանան ու գովեն, թե հայերենին շատ խոր տեղյակ եմ: Ով մի լեզու գիտե, ես մի քանիսը գիտեմ: Ինչ գիրք ասեք, որ չեմ սկսել թարգմանել ու կիսատ թողել, ոտանավոր, շարադրանք և այլն այնքան եմ գլխիցս գրաբար դուրս տվել, որ մեկ մեծ գիրք էլ դա կդառնա: Այդ ընթացքում Աստված ինձ մի քանի աշակերտներ ուղարկեց, որոնց պետք է ուսուցանեի: Սիրտս ուզում էր պատռվի, երբ այդ երեխաներին ինչպիսի հայկական ու հայերեն գիրք էլ տալիս էի, չէին հասկանում: Ռուսերեն, գերմաներեն ու ֆրանսերեն ինչ կարդում էին, նրանց անմեղ հոգում հենց դրանք էին տպավորվում: Ուզում էի շատ անգամ մազերս պոկել, որ այդ օտար լեզուներն ավելի էին սիրում, քան մերը, բայց պատճառը շատ բնական էր: Այն լեզուներով նրանք կարդում էին երևելի մարդկանց գործերի մասին, նրանց արածների ու ասածների մասին: Նրանք կարդում էին այն բաների մասին, որոնք մարդու սիրտ կարող էին գրավել, քանի որ սրտի բաներ էին: Ով չի սիրի: Ով չի ցանկանա լսել, թե սերը, բարեկամությունը, հայրենասիրությունը, ծնողը, զավակը, մահը, կռիվը ինչ բաներ են: Բայց մեր լեզվով գրված, թե այդպիսի բաներ կան, թող աչքս հանեն: Էլ ինչով երեխային քո լեզուն սիրել տաս: Գյուղացու վրա գոհար ծախիր: Այո, շատ լավ բան է, բայց եթե կարողություն չունի, մեկ կտոր հացի հետ էլ չի փոխի քո տված անգին քարը: Ահա սա այսպես: Եվրոպայում որոշ գրքերում կարդում էի, թե հայ ժողովուրդը երևի սիրտ չի ունեցել, որ այդքան բաներ է անցկացրել իր գլխով, ու մի մարդ չի եղել, որ մի սրտի բան գրի: Ինչ կա եկեղեցու մասին, Աստծու և սրբերի, բայց հեծանոց Հոմերոսի, Հորացիոսի, Վերգիլիուսի, Սոֆոկլեսի գրքերը եվրոպացի երեխաները գլխատակերին ունեն, քանի որ բոլորը աշխարհի բաներ են: Թե ասեի բոլոր եվրոպացիներն են անխելք ու անհավատ, որ Աստծո գործերը թողած ծրտի-մրտի բաների հետևից են ընկել, հիմարություն կլիներ: Թե չէ մեր Նարեկը թողած, ախր ինչպես են նրանք այդ գրքերը հավանում: Լավ գիտեի, որ մեր ազգն այն չէր, ինչ նրանք ասում էին, բայց ինչ անես: Անաղուն ջրաղացի քարն էլ չի պտտվում, ում ասես:
Միտք էի անում, թե կտրիչ մարդու մասին ասես, ախր մեր մեջ հազարավորներն են եղել և այսօր էլ կան, թե խելոք խոսք ասես, մեր պարավներն էլ հազարը գիտեն, թե աղ ու հաց ասես, սեր, բարեկամություն, քաջություն, երևելի անձին կասես, մեր գյուղացիների սիրտն էլ է լի այդպիսի մտքերով: